Ես Ավետ Սարդարյանն եմ, սովորում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի հարավային դպրոցում, 3 դասարան։ Ես այսօր կպատմեմ խառը թվերի գումարման մասին։ Խառը թվերը դա կոտորակի պես բան է։ Օրինակ, ստոպ։ Օրինակի համար 2.3/6 և գումարած 1.2/6 հավասար է։ Խառը թվերը գումարելու համար պետք է առանձին-առանձին գումարել նրանց ամբողջ մասերը և կոտորակային մասերը, ապա ստացված արդյունքները գումարել իրար։ Հիմա պետք է գումարենք 2-ը և 1-ը, հավասար է 3։ Հիմա 3/6 և 2/6 պետք է գումարենք իրար։ 3-ն ու 2-ը հավասար է 5, իսկ 6-ը 6-ին հավասար է 6։ Այդպես են գումարում խառը թվերը։ Հավասար է 3-ը և 5/6-ը, հավասար է 3, 5/6, 3.5/6։ Հիմա ես կգումարեմ 12.3/25 և 6.17/100։ Պետք է սկզբում գումարեմ 12, ոյ, 12-ը և 6-ը, հավասար է 18, և հիմա գումարում եմ 3/25-ը և 17/100-ը։ Պետք է 3-ը գումարեմ 17-ին, հավասար է 20 և 25-ը 100-ին, 25 գումարած 100, հավասար է 125, հավասար է, հիմա պետք է վերցնենք մեր 18-ը և 125-ը, հավասար է 12, ամբողջ 20, 125-րդ։